Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, այո, պետք է տնավորվի Հայաստանի Հանրապետությունում։ Լինենք անկեղծ, ժողովուրդ ջան, պարոն վարչապետը իրավացի ա, մեր հայրենակիցներն են, մեր սիրելի ժողովուրդն ա, լինենք անկեղծ, բա էլ որտեղ պետք ա գնան եւ բնակվեն, միանշանակ Հայաստանի Հանրապետության տարածքում, ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ապրեն Հայաստանի Հանրապետությունում, շենացնեն Հայաստանի Հանրապետությունը, իրենց օջախները, հզորանան եւ դառնան հզոր պետություն։ Մենք բոլորս միավորվենք ու դառնանք հզոր պետություն։ Ես Ղարաբաղից տեղահանված լիքը մարդկանց եմ ճանաչում, ովքեր, այսպես ասած, ժողովուրդ ջան, մեծ հարգանքով են վերաբերվում նախ էս ներկայիս իշխանություններին ու լիքը լավ ձևով են արտահայտվում, լինենք անկեղծ, ժողովուրդ ջան, ու երբեք չեն նեղվում, որ իրանք ապրում են Հայաստանում ու ասում են, եղել ա ժամանակ, ասում ա, մեզ առաջարկել են գնանք արտասահման լավ ապրելու, ուրիշ կյանք, բայց ասում ա, մենք հրաժարվել ենք ու եկել ենք Հայաստանում ենք ապրում։ Մեկը էս գործն ա անում, մեկը էն գործն ա անում ու ապրում ա։ Ու դա ա ճիշտը, ժողովուրդ ջան։ Ու այո, մեր բոլոր Ղարաբաղի ժողովուրդը պետք ա բնակվի Հայաստանում։ Սա մայր Հայաստանն է։ Ու լինենք անկեղծ, օր ա գալու, որ բոլոր հայերը պետք ա վերադառնան մայր Հայաստան։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Կեցցենք մենք, Նիկոլ վարչապետ։